Բարև ձեզ, MJ News տեղեկատվական հաղորդման ժամն է, Լոս Անջելեսի տաղավարում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Ամենակարևորները նախ համառոտ տեսաչարով։ Նոր տվյալներ Պրիգոժինի ավիաղետից, պատժամիջոցներ Ռուսաստանի դեմ, պաշտոնաթող ոստիկանը Օրենջ Քաունթիում սպանդ է արել, Երևանը Բաքվին է փոխանցել խաղաղության պայմանագրի հայկական նոր առաջարկները, Ռուսաստանի գործակալի մուտքը Հայաստան թույլ չեն տվել, բռնակցված Ղրիմում այսօր մարտ է տեղի ունեցել ջրային նավերի և ավիացիայի մասնակցությամբ։ Արևմտյան Ամերիկայի համահայկական խորհուրդը 24 ժամյա հացադուլ է սկսում աջակցություն Արցախի։ Ակցիայի մասնակիցները պահանջում են Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենից հստակ քայլեր ձեռնարկել Ադրբեջանի նախագահի կողմից Արցախի շրջափակումը դադարեցնելու ուղղությամբ։ Հիշեցնենք, որ աջակցություն շրջափակված Արցախի օրերով բողոքի ակցիաներ էին իրականացնում Լոս Անջելեսում բնակվող հայերը։ Նրանք նստացույց էին հայտարարել, ինչպես նաև հանդիպել էին կոնգրեսականների հետ։ Հանրապետական կուսակցությունից նախագահի թեկնածուների մեծ մասը կաջակցի Թրամփին, եթե նա հաղթի պետության ղեկավարի պաշտոնում կուսակցական առաջադրման մեջ, նույնիսկ եթե նա մեղավոր ճանաչվի։ Հիշեցնենք, որ Ջորջիա նահանգի երթևյալ ատենականների մեջ ժյուրին Թրամփին մեղադրանքներ է ներկայացրել 13 կետով, այդ թվում կոռուպցիայի դեմ պայքարի մասին օրենքի խախտում, պետական ծառայողների երթման խախտման հրահրում, կեղծիքի նպատակով դավադրություն և կեղծ փաստաթղթեր ներկայացնել։ Այսօր նա ներկայացել է քրեակատարողական հիմնարկ կամավոր հանձնվելու համար։ Միաժամանակ Ջորջիայի դատարանը համաձայնել է նախկին նախագահին $200,000 գրավի դիմաց թողնել ազատության մեջ։ Թրամփի փաստաբանը ներկայացել է բանդ։ Դոնալդ Թրամփի նախկին փաստաբան Ռուդի Ջուլիանի ներկայացել է Ատլանտայի բանդ։ Ջորջիայի դատախազությունը նրան Ջորջիա ամընտրությունների արդյունքները չեղարկելու նպատակով նախկին նախագահի դավադրության մեջ է մեղադրել։ Դատական նյութերի համաձայն Նյու Յորքի նախկին քաղաքապետն ու դաշտային դատախազը պետք է վճարի $150,000 գրավ։ Բացի այդ, դատարանը նրան զգուշացրել է հետևանքների մասին, որոնք կլինեն, եթե Ջուլիանին փորձի ահաբեկել 18 մեղադրյալներից կամ վկաներից մեկին։ Ինքը Ջուլիանին հայտարարել է, թե մեղադրական եզրակացությունը ծաղր է և սամանադրության ոտնահարում։ Թրամփի գործով 8 այլ պատասխանողները, որոնց մեղադրանք է առաջադրել Fulton County դատախազ Fannie Willis-ը, ևս ժամանել են բանդ, որտեղ նրանց մեղադրանքներ են առաջադրել։ Ինքը, Դոնալդ Թրամփը, այսօր է ներկայացել Ջորջիայի բանդ, նրան 4-րդ անգամ են մեղադրանք առաջադրել։ «Ես գալիս եմ Ջորջիա և ինձ հրաշալի եմ զգում, քանի որ պաշտպանում եմ բոլոր ամերիկացիների իրավունքները»։ «Ես ասում եմ ճշմարտությունը, իսկ մեղադրողները ստում են», ասել է Ջուլիանին։ Ջուլիանին զգալի դեր է խաղացել Թրամփի նախընտրական շտաբում։ Ջորջիան նրան մեղադրել են ընտրությունների արդյունքների կեղծ լինելու մասին սուտ լուրեր տարածելու մեջ։ Թրամփի փաստաբանը մեղադրանքներ էր տեղացել նաև Արիզոնայի և Փենսիլվենիայի պաշտոնյաների հասցեին։ Ըստ մեղադրանքի, նա նաև համուզել է հաստատել ընտրիչների այլ ընտրանքային ցանկ կոնգրեսում ընտրությունների արդյունքները պաշտոնապես հաստատելու համար, որ Թրամփին պահի իշխանության ղեկին։ Փաստաբան Քենեթ Չեզբրոին մեղադրել են կեղծ ցուցակներ կազմելու մեջ, նա ևս հանձնվել է Fulton County շերիֆի գրասենյակին։ Հանձնվել է նաև փաստաբան Ռեյ Սմիթը, որը նախկինում Թրամփի փաստաբանն էր Ջորջիա նահանգում։ Բանտ է ներկայացել նաև փաստաբան Ջան Իստմանը, դիտորդ Սքատ Հոլը, Ջորջիայում հանրապետականների առաջնորդներ Քյաթի Լեթըմը և Դեվիդ Շեյֆերը։ Շեյֆերը Սպիտակտան աշխատակազմի նախկին ղեկավար Մարկ Մեդոուզը և արտարադատության նախարարության նախկին աշխատակից Ջեֆրի Քլարկը դիմել են վերաքնիչ դատարան, որ գործը տեղափոխվի այլ անկողմնակալ ատյանի քնությանը։ Ուիսկանսեն նահանգի Միլվոակի քաղաքում կայացել է հանրապետականների առաջին բանավեճը, որին հրաժարվել էր մասնակցել նախկին նախագահ Դոնալդ Թրամփը, ևս 5 թեկնածուներ չեն բավարարել մասնակցության պայմաններին։ Իսկ նախկին փոխնախագահ Մայք Պենսը, նահանգապետներ Ռոն դեսանտիսը և Դագ Բերգամը, նախկին նահանգապետներ Քրիս Քրիստին, Նիկի Հելին, Էյսա Հայչինսոն, սենատոր Թիմ Սքոթը և գործարար Վիվեկ Ռամասվամին քննարկել են արտաքին քաղաքականության հարցերը։ Բոլորն էլ կողմ են եղել Ուկրաինայում օգնություն տրամադրելուն, բացի Ռամասվամիից։
Զարսափելի է, որ պաշտպանում են կոտար պետության սահմանները ներխուժումից, այնինչ պետք է օգտագործենք նույն ռազմական ռեսուրսը ներխուժումից պաշտպանելու մեր հարավային սահմանը, հայտարարել է Ռամասվամին։ Նիկի Հելին սուր քննադատության է ենթարկել Ռամասվամին, նրան մեղադրելով արտաքին քաղաքականության մեջ փորձի իսպար բացակայության և աշխարհում Ամերիկայի դերը չհասկանալու մեջ։ Նախագահ Ջո Բայդենն հայտարարել է Ռուսաստանի դեմ նոր պատժամիջոցների մասին։ Նախագահը նշել է, որ դաշնակիցների հետ ցանկանում է պատասխանատվության ենթարկել ռուսական ուժերին, որոնք Ուկրաինայում պատերազմի հանցագործություններ են կատարել։ Դա ներառում է ուկրաինացի հազարավոր երեխաների բռնի տեղափոխումը Ռուսաստան։ Այսօր մենք հայտարարում ենք նոր պատժամիջոցներ պատասխանատվության ենթարկելու այդ բռնի տեղափոխությունների և տեղահանումների պատասխանատուներին և պահանջում ենք ուկրաինացի երեխաներին վերադարձնել իրենց ընտանիքներ, ասվում է Սպիտակ տան հայտարարության մեջ, թե ինչ պատժամիջոցների մասին է խոսքը ուղերձում չի նշվում։ Իշխանությունները ռուս Ռոման Սեմյոնովին, որին ամերիկյան կողմը անվանում է Tornado Cash կրիպտոարժույթի ծառայության հիմնադիրներից մեկը, մեղադրանք են առաջադրել ավելի քան 1 միլիարդ դոլար լվանալու համար, այդ թվում Հյուսիսային Կորեայի ցանցայինների համար։ Այս մասին հայտնում է արտադատության նախարարությունը։ Նախարարության տվյալներով Սեմյոնովը հանցակցի ամերիկացի Ռոման Սթորմի հետ միասին ստեղծել է սխեմա, որը կոչված է եղել օգնել այլ հանցագործներին միջոցներ լվանալ կրիպտոարժույթի օգտագործմամբ։ Tornado Cash-ը ավելի քան 1 միլիարդ դոլարի լվացման գործարքներ է ապահովել և 100 միլիոնավոր դոլարներ է լվացել հյուսիսկորեական Lazarus Group կազմակերպության համար, որը գտնվում է պատժամիջոցների տակ։ Պաշտոնաթող ոստիկանը Orange County-ում սպանդ է արել կնոջ հետ վեճից հետո։ 3 մարդ սպանվել է, եվս 6-ը վիրավորվել են, երբ պաշտոնաթող ոստիկանը մտել է հայտնի բայքերների բարը ու կրակ բացել Orange County-ում։ Ժամանած ոստիկանները գնդակահարել են կասկածյալին։ Արյունոտ սպանդը տեղի ունեցել Cook's Corner բարում։ Ventura County պաշտոնաթող ոստիկանը սպանդ էր արել կնոջ հետ վեճից հետո, գնացել բար և առաջինը գնդակահարել նրան։ Orange County շերիֆի գրասենյակի փոխանցմամբ կնոջը սպանելուց հետո նա կրակ էր բացել այլ այցելուների ուղությամբ։ Ժամանած ոստիկանները փոխհրաձգության ընթացքում սպանել են կասկածյալին։ Այդ պահին նա ուղևորվում էր իր մեքենան, որ լիցքավորի հրազենը։ Շերիֆի գրասենյակը այսօր հայտնել է, որ մարդասպանը Ջան Սնոլինգն է, որը 28 տարի աշխատել է Ventura County շերիֆի գրասենյակում, իսկ 2014 թվականին թոշակի էր անցել։ Պարամեդիկները նրան կնոջը և 2 պատահական այցելուների մահը արձանագրել են տեղում։ 6 վիրավորների տեղափոխել են հիվանդանոց, նրանցից միայն 5-ն է հրազենային վնասվածք ունեցել։ Ըստ բժիշկների, վիրավորներից 2-ի վիճակը ծանր է, մյուսներինը կայուն։ Ականատեսներից մեկը պատմել է, որ 5-6 կրակոց է լսել, փախել ընկերոջ հետ, բայց վերջինս ընկել է։ Տղամարդը թաքնվել է խոհանոցում, խոհարարի հետ, որը ձեռքի վնասվածք է ստացել։ Միջադեպի հետևանքով Orange County ոստիկանները չեն տուժել։ Քնիչները դեպքի վայրից 1 հրազեն են արգրավել։ Տեղացիները նշել են, որ 1926 թվականի կառուցված բարում շատ մարդիկ են եղել, որոնք եկել են երաժշտություն լսելու և սպագետի ուտելու։ Թարզանային ներդրումային խորհրդատուի վճռի հրապարակումը հետաձգվել է մինչև հոկտեմբերի 13-ը։ 61-ամյա Մարկ Ֆրենկլը յուրացրել է բեյսբոլի լիգայի խաղացողի գումարները, երբ զբաղվում էր նրա ակտիվների կառավարմամբ։ 2017-ից 2020 թվականներին բեյսբոլիստը, որի անունը չի հաղորդվում, Ֆրենկլին հանձնարարել է զբաղվել իր գումարների կառավարմամբ, մինչ ինքը զբաղված էր կարիերայով։ Արդյունքում Ֆրենկլը գումարներ է փոխանցել իր մահացած մոր քարտին, տոմսեր գնել, վճարել երեխաների ուսման վարձը, թանկարժեք իրեր գնել ընդհանուր 740 000 դոլարի չափով։ 2020 թվականին ֆուտբոլիստի գործակալությունը կասկած է հայտնել գումարների փոխանցման վերաբերյալ և դիմել իրավապահներին։ Այժմ իրեն մեղավոր ճանաչած Ֆրենկլին սպառնում է 41 ամսվա բանտարկություն և տուգանք։ Քրիստին Սմարթի սպանության համար ծմա ազատազրկման դատապարտված Փոլ Ֆլորեսին տեղափոխել են հիվանդանոց, երբ բանտում նրա վրա հարձակում է եղել։ Pleasant Valley-ի բանտից նրան տեղափոխել են հիվանդանոց ծանր վիճակում։
19-ամյա Սմարթը անհետացել էր 1996 թվականին Կալիֆոռնիայի Պոլիտեխնիկ համալսարանի տարածքից։ 2021 թվականին Փոլ Ֆլորեսին ձերբակալել էին, ինչպես նաև նրա հորը Ռուբեն Ֆլորեսին։ Հորն արդարացրել էին, բայց որդուն դատապարտել 25 տարուց մինչև ծմա ազատազրկման։ Միջ գերատեսչական օպերատիվ խումբը, որ զբաղում է Սաութլենդում խմբակային կողոպուտների գործով, ձերբակալել է 11 անձանց։ Խմբում ներգրաված են իրավապահներ Լոս Անջելեսի, Գլենդելի, Բեվերլի Հիլզի և Բերբենքի ոստիկանական բաժանմունքներից, Կալիֆոռնիայի ճանապարհային ոստիկանությունից և Լոս Անջելեսի դատախազությունից։ 11 ձերբակալությունները կապված են Լոս Անջելեսում Versace, Topanga-ում, Nordstrom, Glendale Gallery-ում, Macy's խանութների և Highland Park-ում հագուստի պահեստի կողոպուտների հետ։ Բռնակցված խրիմում այսօր մարտ է տեղի ունեցել ջրային նավերի և ավիացիայի մասնակցությամբ։ Բռնակցված Ղրիմում Մայակ գյուղի մոտ այսօր մարտ է տեղի ունեցել ջրային նավերի և ավիացիայի մասնակցությամբ, լսվել են պատյուններ։ Ուկրաինայի պաշտպանության նախարարության հետախուզության գլխավոր վարչության ներկայացուցիչ Անդրեյ Յուսովը հաստատել է մարտի մասին տեղեկությունը։ Պաշտպանության նախարարության գլխավոր հետախուզական վարչության ստորաբաժանումները հատուկ գործողության առաջադրանքներ են կատարել, ասել է նա, մանրամասներ չի հայտնել, միայն հավելել է, թե ուկրաինական կողմը այդ մարտի ընթացքում զոհեր չի ունեցել։ Հրապարակված տեսանյութում, որը ուկրաինական հետախույզների պնդմամբ նկարահանվել է Ղրիմում, ուկրաինացի զինվորականները ասում են, ուկրաինական Ղրիմում կրկին ծածանվում է պետական դրոշը։ Ուկրաինացիները Ղրիմի Ելենովկա և Մայակ բնակավայրերի տարածքում մարտի մեջ են մտել ռուսական ուժերի հետ։ Ուկրաինան այսօր նշում է անկախության 32-րդ տարեդարձը։ Սա Ուկրաինայի անկախության երկրորդ տարին է ռուսական լայնածավալ ներխուժման պայմաններում։ Երկրի քաղաքների մեծ մասում այսօրը տոնին նվիրված զանգվածային միջոցառումներ չեն անցկացվում։ Կիևում շքերթի փոխարեն Կրիշչատիկում ոչնչացված ռուսական տեխնիկայի ցուցահանդես է։ Իր ուղերձում Ուկրաինայի նախագահ շնորհակալությունը հայտնել բոլոր ուկրաինացիներին տոկունության համար։ Ռուսական ուժերն էլ այս գիշեր կրկին ռմբակոծել են ուկրաինական քաղաքները, հարվածի տակ են Դնեպրը և Խերսոնը։ Հրթիռային հարվածի հետևանքով կան ավերածություններ, վիրավորվել է 7 մարդ։ Մինչ այդ ճակատի հարավային հատվածում ուկրաինացիները առաջ են գնում։ Ուկրաինայի զինված ուժերի 47-րդ բրիգադի զինծառայողները 3 երեկոյան իրենց Telegram ալիքում գրել էին, թե ազատագրել են Զապարոժիա մարզի Ռաբոտինո գյուղը, որի համար մի քանի ամիս ինտենսիվ մարտեր էին ընթանում։ Զինվորականների հրապարակած լուսանկարներից մեկում ուկրաինական դրոշը ծածանվում է տեղի ավերված դպրոցի շենքի վրա։ 3 պատերազմի ուսումնասիրման ամերիկյան ինստիտուտի վերլուծաբանները գրել էին, թե ուկրաինացիները Մելիտոպոլի ուղղությամբ հաղթահարել են հսկայական ականապատ դաշտերն ու ճեղքել ռուսական պաշտպանության առաջին գիծը։ Նորվեգական մեդիան հայտնում է, որ Նորվեգիան միանում է F-16 կոալիցիային և ամերիկյան այդ գործանիչները կփոխանցի Ուկրաինային։ Դեռ հայտնի չէ, թե քանի օտանավի մասին է խոսքը։ Ավելի վաղ Դանիան համաձայնել էր Ուկրաինային փոխացել 19 F-16, իսկ Նիդերլանդները 46։ Ամեն դեպքում ռազմական վերլուծաբանների պնդմամբ ամերիկյան գերժամանակակից այդ կործանիչները ուկրաինական բանակը կկարողանա օգտագործել եկող տարվա գարնանից ոչ շուտ։ Բաժանորդագրվեք մեր Facebook-յան և YouTube-յան էջերին։ Կհանդիպենք գովազդային ընդմիջումից հետո։Ռազմիկ Մանսուրյան, հետադարձ հայացք, Հոբելյանական համերգ նվիրված մեծանուն երգչի 65-ամյակին, մասնակցությամբ Օլիմպիա նվագախմբի և համայնքի ճանաչված արվեստագետների, Կիրակի սեպտեմբերի 17-ին երեկոյան ժամը 6-ին Glendale High School-ի դահլիճում, երբ հետադարձ հայացք ես նետում անցյալին, տեսնում ես, որ արտիստը իր ամբողջ կյանքը նվիրել է հայ արվեստին։ Տոմսերի համար զանգահարել 818-265-0506 հեռախոսահամարով։ Ճանաչված բժիշկ PhD Հենրի Քանգի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։
Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Ունեք պրոտեզավորման կամ իմպլանտացիայի խնդիր, հեռացված ատամներ և դժվարանում եք ծամել, դիմեք Alpha One Dental, 818-450-5000, պրոտեզավորում իմպլանտներով, վենիրներ, կոսմետիկ ատամնաբուժական ծառայություններ, ինչպես նաև գեղեցիկ ատամնաշարժ ընդամենը մեկ օրում All on 4 մեթոդով, 818-450-5000, Alpha One Dental կլինիկայում դակտեր Գոր Բարսեղյանի ղեկավարությամբ աշխատում են հմուտ մասնագետներ, բազմալեզու ենք, Alpha One Dental, 818-450-5000. Երևանը Բաքվին է փոխանցել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի հայկական նոր առաջարկներ։ Կառավարության նիստին տեղեկացրեց վարչապետը։ Սա երկու երկրների արտգործնախարարությունների միջև փոխանակվող հնարավոր պայմանագրի խմբագրումների արդեն 5-րդ տարբերակն է, թե ինչ շեշտադրումներ է պարունակում առայժմ ոչ վարչապետը, ոչ էլ արտաքին երիտասարդությունը չեն մանրամասնում։ Մինչ խաղաղության պայմանագրի շուրջ քննարկումները շարունակվում են, փակ է մնում Լաչինի միջանցքը։ Չափատվա սկզբից Արցախից սկսել են խմբերով մարդիկ դուրս գալ։ Ադրբեջանական լրատվամիջոցները տեսանյութեր են տարածում Լաչինի միջանցքից, հայտնելով, որ դուրս եկողները կամ Ռուսաստանի քաղաքացիներ, հայեր են կամ ուսանողներ։ Փաշինյանը այսօր հայտարարեց, հավաստի տեղեկություններ ունեն, թե Բաքուն պլանավորում է միջանցքը միակողմանի բացել, թույլ տալով ելք, բայց ոչ մուտք դեպի Լեռնային Ղարաբաղ։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը անընդունելի է համարել հումանիտար իրավիճակը Լաչինի միջանցքում։ Le Point-ին տված հարցազրույցում Մակրոնը նշել է, թե Ֆրանսիայի դերը այն է, որ շարունակի ճնշում գործադրել հումանիտար հասանելիության վրա։ Մենք բոլոր ջանքերը գործադրում ենք այդ նպատակին հասնելու համար, նշել է Ֆրանսիայի նախագահը։ Եվրախորհրդի ղեկավար Շարլ Միշելը կոչ է անում հնարավորինս շուտ երկխոսություն անցկացնել Ադրբեջանի և Լեռնային Ղարաբաղի իշխանությունների ներկայացուցիչների միջև, այդ թվում Լաչինի միջանցքի ապաշրջափակման շուրջ։ Հայաստանի հետ բարեկամության և համագործակցության ռուսական ընկերության ղեկավար Վիկտոր Կրիվոպուսկովին Զվարթնոց օդանավակայանում թույլ չեն տվել հատել Հայաստանի սահմանը։ Կրիվոպուսկովն այսօր վաղ առավոտյան Մոսկվայից ժամանել էր Երևանի Զվարթնոց օդանավակայան։ Կրիվոպուսկովը եղել է Հայաստանում Россатрудничествои ներկայացության ղեկավարը 2009-2013 թվականներին։ Այդ կազմակերպությունը ռուսական հատուկ ծառայությունների կցորդն է և տարբեր երկրներում զբաղվում է քայքայիչ գործունեությամբ։ Ըստ լրագրի, Կրիվոպուսկովը 1990-91 թվականներին Արցախում եղել է խորհրդային ներքին զորքերի օպերատիվ ստորաբաժանումների վարչության պետը։ Հենց ռուսական ներքին զորքներ անձնագրային ռեժիմի անվան տակ կալցո օպերացիանում։ Նոր մեղադրանք Սերժի Փեսայի դեմ Զորագետ Հիդրոյի գործով։ Սուրբ Աթոռում նախկին դեսպան Միքայել Մինասյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել, տեղեկացնում է գլխավոր դատախազությունը։ Ըստ դատախազության, Մինասյանը մեղադրվում է առանձնապես խոշոր գումարի շուրջ 333.861.167 դրամի լվացման համար։ Սերժ Սարգսյանի փեսան անցնում է Զորագետ Հիդրոյի գործով։ Դատախազությունը նշում է, որ դեռ 2010-ին Պաշտպանության նախարարությանը պատկանող Ձորա ՀԵԿ ընկերության 4.646.400.000 դրամ շուկայական արժեքով գույքը 3.600.000.000 դրամով օտարվել է Մինասյանի կողմից ղեկավարվող Զորագետ Հիդրո ընկերությանը, իսկ առավարությունն էլ արտոնություն տալու նպատակով ամիսներ անց փոքր հիդրոէլեկտրակայանների համար սահմանված 10 մեգավատ հզորության փոխարեն առավելագույն հզորություն է սահմանել մինչև 30 մեգավատ հզորությունը։ Արդյունքում խոշոր ՀԵԿ հանդիսացող միակ 26.4 մեգավատ հզորության Զորագետ Հիդրո ընկերության հիդրոէլեկտրակայանը ընդգրկվել է փոքր հեկերի ցանկում։ Այնուհետև, ըստ դատախազության, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովն էլ փոփոխել է էլեկտրաէներգիայի վաճառքի սակագների հաշվարկման մեթոդիկան, և 2012-16 թվականների ընթացքում Զորագետ Հիդրոյի կողմից Հայաստանում էլեկտրաէներգիա սպառող ֆիզիկական և իրավաբանական անձանցից ավելյալ ստացվել է 3.750.837.591 դրամ։
Դատախազությունը նշում է, որ Մինասյանը քողարկել է, որ ընկերության 30% բաժնամասերի իրական շահառուն է, որի արդյունքում 2011-16 թվականների ընթացքում ստացել է 1,113,698,628 դրամ շահաբաժին։ Ստացված գումարներից առանձնապես խոշոր չափերով 333,861,167 դրամ գումարը օրինականացնելու նպատակով Միքայել Մինասյանը վերահիշյալ գումարները միախառնել է իր այլ եկամուտների հետ, ապա տարբեր բանկային գործարքներ կատարելու եղանակներով դրանց հաղորդել է օրինական տեսք, ասված է հաղորդագրությունում։ Դատախազությունը նաև տեղեկացնում է, քանի որ Մինասյանը 2008-2012-ը նախագահի աշխատակազմի ղեկավարի առաջին տեղակալն էր, իսկ 2013 թվականից մինչև 2018 թվականը Սուրբ Աթոռում դեսպան, օրենսդրական արգելքին հակառակ է զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ։ Զորահեկի գործով առանցքային մեղադրյալներից էր նաև պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը։ 3 տարի շարունակված քննությունից հետո նրա փաստաբան անցած շաբաթ հայտարարեց, որ դադարեցվել է նրա քրեական հետապնդումը։ Դատախազությունը եզրահանգել է, որ ապացույցները բավարար չեն պնդելու, որ պաշտպանության նախկին նախարարը մեղավոր է տարիներ առաջ զորահեկի օտարման գործում։ Ադրբեջանի նախագահ հրաժարվել է ընդունել Բելգիայի արտգործնախարարին։ Հաջա Լաբիբ տարածաշրջան այցի շրջանակում այսօր կժամանի Ադրբեջան։ Ադրբեջանական ապագործակայության փոխանցումը Իլհամ Ալիևը բելգիացի պաշտոնյային չի ընդունի նրա հայանպաստ դիրքորոշման և Հայաստանում արած հայտարարությունների պատճառով։ Անոմալ տապի և տեղումների պակասի հետևանքով արդեն մի քանի տարի է, ինչ Վանա լճի մակարդակը զգալիորեն իջնում է։ Ջրի մակարդակի իջնելու հետևանքով լճի էրջի շրջանում հայտնաբերվել են ժայռափոր սենյակներ և դամբարաններ։ Ենթադրվում է, որ դրանք պատկանում են ուրարտական շրջանին։ Հիշեցնենք, որ որոշ ժամանակ առաջ Վանա լճի մակարդակի նվազման հետևանքով Ադրկղզու շրջակայքում մի հայտ էր եկել մոտ 100 տարվա վաղեմությամբ հայտե տախտակամած, որի երկարությունը հասնում է 2 մետրի։ Նոր տվյալներ Պրիգոժինի ավիաղետից։ Եվգենի Պրիգոժինը, տխրահարճակ Վագներ ռազմական ընկերության առաջնորդը, որը դարձել էր Ուկրաինայի դեմ Ռուսաստանի պատերազմի առանցքային դեմքը, ապա ապստամբության փորձ նախաձեռնել Կրեմլի դեմ, մահացել է Մոսկվայի հյուսիսում 3 երեկոյան տեղի ունեցած ավիավթարի հետևանքով։ Ռոսավիացիան ինքնաթիռի կործանումից կարճ ժամանակ անց հրապարակեց օդանավի զոհերի անձնակազմի 3 անդամների և 7 ուղևորների ցուցակը։ Ցանկում Եվգենի Պրիգոժինից բացի նրա մերձավոր դաշնակիցը համարվող Վագների համահիմնադիր Դմիտրի Ուտկինի անունն է։ Մի խումբ վագներականներ, այդ թվում 1985 թվականին ծնված Եվգենի Մակարյանը։ Փրկարարները արդեն հայտնաբերել են օդանավի 10 զոհերի մարմինները կամ դրանց մնացորդները, որոնք ըստ Ռուսաստանի պաշտոնական աղբյուրների ուղարկվել են փորձաքննության զոհերի ինքնությունը պարզելու համար։ Պրիգոժինի և Ուտկինի մահը ոչ Կրեմլը, ոչ էլ Ռուսաստանի ռազմական գերատեսչությունը մինչ այս պահը պաշտոնապես չեն հաստատել։ Օթանավի կործանման վարկածների մասին Ռուսաստանի իրավապանները չեն խոսում։ Միջադեպի զրոպեներ անց հարուցված քրեական գործը արտակարգ պատահարի փաստով է, ինչի հետևանքով 3000 մետր բարձրության վրա գտնվող ինքնաթիռը կործանվել է, ներսից է պայթել, ներքևից է խոցվել, թե անվտանգության կանոնների խախտման հետևանք էր, այս հարցերի պատասխանները դեպքից մեկ օր անց հայտնի չեն։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին շտապել է հայտարարել, Կիևը որևէ առնչություն չունի Վագներականներին պատկանող օթանավի կործանման հետ։ Բոլորը գիտեն, թե ով դրա հետ կապ ունի, լրագրողների հետ զրույցում ասել է Զելենսկին առանց հստակեցնելու, թե հստակ ում նկատի ունի ինքը։ Ամերիկայի ազգային անվտանգության խորհրդի խոսնակ Էդրին Ուատսոնը դեռ 3 ուշ երեկոյան հայտարարել է, որ Վաշինգտոնում տեղյակ են ինքնաթիռի կործանման հաղորդումների մասին և չեն զարմանա, եթե պարզվի, որ Պրիգոժինը օթանավում էր։ Ուկրաինայի դեմ պատերազմում Ռուսաստանի իշխանությունների երբեմնի դաշնակիցը, չնայած Պուտինի հետ տասնամյակների ընկերական կապերին, վերջին ամիսներին դարձել էր Կրեմլի և Ռուսաստանի քաղաքական էլիտայի գլխավոր ընդդիմախոսը։ Պրիգոժինը, որի գլխավորած Վագները աշխարի ամենաթեժ կետերում, Աֆրիկայից մինչև Սիրիա և Ուկրաինա, զինված հակամարտությունների է մասնակցել Կրեմլի հովանու ներքո,
Պարբերաբար քննադատում է Ռուսաստանի ռազմական գերատեսչությունը անարդյունավետ քայլերի Ուկրաինայում կրած մեծ կորուստների համար։ Ռուսաստանցի փորձագետները համոզված են, Վագների բուրըն գործունեության էջը 3 տվերի մարզում տեղի ունեցած առեղծվածային վթարով մեկն միշտ փակվեց։ Այդ մասին են թերևս վկայում Բելարուսից ստացվող տեղեկություններ ու արբանյակային լուսանկարները, որոնք փաստում են, որ Վագների ընդամենը 2 ամիս առաջ կառուցված վրանային ճամբարը ապա մոնտաժվում է, թե որտեղ են տեղափոխվում վագներականները, հայտնի չէ։ Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ Մահամադ Բաղերին Ադրբեջանի պաշտպանության նախարարի հետ հեռախոսազրույցում նշել է, թե սահմաններին խաղաղության և անվտանգության հաստատումը հնարավոր է միայն հարևան երկրների միասնականությամբ, իսկ օտարների ներկայությունը տարածաշրջանում լարվածություն և հակամարտություններ կառաջացնի։ Հունաստանի հյուսիսում գտնվող հեռավոր գյուղերից մեկում, որտեղ օրեր շարունակ մոլեգնում են անտարային հրդեհները, մոխրացած 18 դի է հայտնաբերվել։ Հրշեց ծառայություններն հայտնել են, որ հրդեհի հետևանքով մահացած մարդիկ ամենայն հավանականությամբ անօրինական միգրանտներ են եղել։ Շրջանում տեղաբնակների անհետ կորացնելու մասին հաղորդումներ չեն եղել։ Հունաստանի հյուսիսում գտնվող Էվրոս պրեֆեկտուրայի շրջանը հարում է Թուրքիայի սահմանին և հայտնի երթուղի է Եվրամիություն մուտք գործել ցանկացող միգրանտների համար։ Ճապոնիան բացել է ռադիոակտիվ ջրի ճանապարհը։ Ճապոնիան սկսել է 2011 թվականին երկրաշարժի և ցունամիի հետևանքով վթարված Ֆուկուշիմա 1 ատոմակայանից վերամշակված ռադիոակտիվ ջրի բացթողումը օվկիանոս։ Դա տեղի է ունենում տեղացի ձկնորսների մտահոգությունների և շրջակա միջավայրի վրա ազդեցության վերաբերյալ հարևան երկրների անհանգստության ֆոնին։ Ջրի բացթողման գործընթացը սկսվել է այսօր ցերեկը։ Ջրի բացթողումը սկսելու որոշման մասին Ճապոնիայի կառավարությունը հայտարարել էր օգոստոսի 22-ին։ Որոշումը ընդունվել էր, քանի որ ատոմակայանի բաքերը, որոնք այժմ պարունակում են 1.34 միլիոն տոննա վերամշակված ջուր, արդեն մոտենում են իրենց տարողունակության սահմանին։ Ըստ հրապարակման, այդ ջուրը օգտագործվել է կայանի հալված միջուկային վառելիքի սառեցման համար և վերամշակվել է ժամանակակից հատուկ համակարգի միջոցով, որը ունակ է հեռացնել ռադիոակտիվ իզոտոպների մեծ մասը, բացառությամբ տրիտիումի։ Ատոմակայանի օպերատոր ընկերությունում ընդգծել են, որ ջրում տրիտիումի պարունակությունը ջրահեռացումից առաջ հասցվում է ռադիոլոգիական պաշտպանության միջազգային հանձնաժողովի և Ճապոնիայի կառավարության սահմանած անվտանգության նորմայի 1/40 մասին։ Ջուրը ստորջրյա թունելով 1 կիլոմետր հեռացվում է ատոմակայանի տարածքից, նախքան օվկիանոս լցնելը։ Նախատեսվում է ջուրը օվկիանոս լցնել փուլ առ փուլ 30 տարվա ընթացքում։ Հուլիսի 4-ին ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը եզրակացրել էր, որ ջրի բացթողման Ճապոնիայի պլանները համապատասխանում են անվտանգության միջազգային չափանիշներին և աննշան ազդեցություն կունենան տարածաշրջանի բնակիչների և էկո համակարգի վրա։ Չնայած այս հավաստիացումներին, Հարավային Կորեան և Չինաստանը անհանգստություն են հայտնել հանրային առողջության վրա այս գործընթացի ազդեցության առնչությամբ։ Չինաստանը սկսել է ստուգել ճապոնական ծովամթերքի ճառագայթման մակարդակը։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք վաղը, դիտեք մեզ AMGA հեռուստաընկերության եթերում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան և YouTube-յան էջերին և դուք տեղեկացված կլինեք։